Այս պաստառը փաստացի առաջին վկայությունն է առաջին պետական թատրոնի պաշտոնական գործունեության։ Մայր թատրոնի առաջին ներկայացման Պեպոյի ազդագրի թվայնացված տարբերակն է։ Բնօրինակը գրականության ու արվեստի թանգարանում է։ Մեկդարյա թատրոնի հոբելյանական միջոցառումների շարքում էր ազդագրերի միջազգային փառատոնը, մասնակցում էին բոլոր մայր ցամաքներից 19 երկիր 406 հայտ։ Տեսեք, սա 100 տարի առաջ է եւ 100 տարի հետո մենք դնում ենք Արթուրո Ուի կարիերան, այսինքն փաստում ենք իր ամբողջ զարգացումը, որտեղից ուրենք ասել։ Այսօր որտեղ ենք մենք։ Անդրադառնալով Մեկդարյա թատրոնի հոբելյանին, ամենևին էլ չի ենթադրում սահմանափակվել մեկ հանդիսավոր երեկոյով, ոլորտը համակարգող փոխնախարարի մոտեցումն է։ Փառաբանել թատրոնը առանց հստակ պատկերացնելու, թե առաջկա տարիներին թատրոնը ինչ ուղղությամբ պիտի գնա, ուղղակի անիմաստ աշխատանք է։ Թատրոնը սկսվում է հանդերձարանից, թևավոր դարձած խոսքը գործ դարձրած, նախ ենթակառուցվածքներն են զարգացնում։ Մոտ 2 տարի առաջ կացայատունը նորոգեցին, հիմա էլ հերթը տանիքինն է։ Շուրջ 138 միլիոն դրամ հատկացրեցինք Սունդուկյանի անվան թատրոնին տանիքի վերանորոգման համար։ Դուք տեսեք, մենք խոսում ենք հարյուրամյա թատրոնի մասին, որի տանիքից ջուր է կաթում անձրևային եղանակներին, դա դառնում է ուղղակի մի խայտառակ վիճակ, եւ կարծում եմ, որ Հոբելյանի ամենա կարևոր նախաձեռնություններից մեկը մեր առաջին պետական թատրոնի բարեկարգումն է։ Շուտով կսկսեն շին աշխատանքները, իսկ մինչև այդ հոբելյանական տարում թարմացրել են խաղացանկը նոր ներկայացմամբ՝ Բրեխտի Արթուրո Ուիի կարիերան, կազմակերպել ազդագրերի միջազգային փառատոն, այս տարի էլ կմեկնարկի Երևանյան միջազգային թատերական փառատոնը, ընդհանուր կծախսվի ավելի քան 180 միլիոն դրամ։ Այո, դասականության չափանիշը, ավանդականության չափանիշը այս թատրոնում գոնե պետք է լինի կարևոր բաղադրիչ, բայց թատերական արվեստը ինքնին մշտապես նորոգման, նոր ձևերի որոնման, կենթանի զրույցի ու անմիջական հաղորդակցության արվեստ է, եւ եթե սա չկա, թատրոնը վերածվում է պարզապես դամբարանի, գեղարվեստական դամբարանի, որը մեր նպատակը չէ ամենևին։ Մենք դիրքավորում ենք մեզ համաշխարային թատերական տարբեր ոլորտներում։ Այս թատրոնը պետք է լինի մշակութային այն օջախը, որին որևէ մեկը առնչվելով պիտի ընդհանրական պատկերացում կազմի Հայաստանի առկա մշակութային կյանքի մասին։ Մայր թատրոնն այսօր խաղացանկում 16 ներկայացում ունի, 13-ը բեմադրվել են վերջին տարիներին։ Հյուրախաղերով եղել են Ռումինիայում, Լեհաստանում, Սունդուկյանցիների առաջիկա կանգառը Սանկտ Պետերբուրգն է։ Ալեքսանդրինյան թատրոնի հետ աշխատանքն էլ միջազգային գործակցության կարևոր ձեռքբերումներից են համարում։